ամենամեծեր պարտներները Ֆրանսիայի դեսպանությունը դեմս պարոն Շարպանտիեի դեսպանի և գերմանական դեսպանությունը դեմս մշակութային գիտորդի Աննե Մարի Թուլմանի լայն ներկայություն ունի և գերմանական և ֆրանսիական կինոն ոսկե ծիրանում, նաև ես պիտի հետո խոսեմ Լեհաստանի դեսպանության մեր համագործակցության մասին և մենք սպասում ենք նաև ռուսական գիտության և մշակույթի կենտրոնի տնօրեն Մարկ Կալինինին, որը կժամանի և որը կխոսի ռուսական ֆիլմերի և ռուսական հյուրերի մասին ոսկե ծիրանում։ Ես սիրով խոսքը տրամադրում եմ պարոն դեսպանին։ Bonjour à tous. Je voudrais tout d'abord vous dire que je suis très heureux d'être ici et je voudrais également féliciter les organisateurs du festival pour la qualité de la programmation de ce 12e festival de la bricoleur. Իմ ջերմագի երարտիքի խոսքը հայտնելով 12-րդ անգամ ոսկե ծիրան կինոփառատոնի կազմակերպիչներին և այս միջոցառման կազմակերպման։ C'est une excellente occasion de faire découvrir au public arménien la créativité du cinéma international. Սա մի հիանալի հնարավորություն է հայ հանդիսատեսին ընձեռելով նման հնարավորություն միջազգային կինոարվեստի ուրեմն ստեղծագործական դրսևորումները ներկայացնելու։ En présentant plusieurs films, plusieurs œuvres qui ont été primées lors de festivals internationaux. Քանի որ ներկայացում են տարբեր միջազգային կինոփառատոների ժամանակ ներկայացված ու բաժան մրցանակների արժանացած տարբեր ժապավեններ։ 71 films de 26 pays, c'est une belle performance. 26 երկրից 71 ֆիլմ, սա քեցեքին իսկապես գովելի նախաձեռնություն։ Je me félicite aussi que 2015, cette année du génocide arménien, la programmation ait intégré plusieurs films traitant de ce sujet. Եվ նաև գողունակությունս առ քանի որ տարին ուրեմն նշանակալի տարի ես նկատում եմ հայոց ցեղասպանության ուրեմն 100-ամյա տարելիցի միջոցառումներով հագեցած տարի բնականաբար ծրագրում կինոփառատոնի անմասն չեն միացել նաև այդ թեմատիկային անդրադարձ կատարող ժապավեններ։ Tant à travers des parcours, des histoires familiales, qu'à travers les questions d'identité culturelle ou d'intégration dans les pays d'accueil. Je suis très content que le film d'un grand représentant du cinéma français qui est d'origine arménienne, Robert Guégibian, soit présenté, parce que cette thématique est parfaitement illustrée dans le film Une histoire de fond. Ես մանավանդ չեմ կարող իմ գոհունակությունը նաև հայտնել այն հարցի առնչությամբ, որ ծրագրում ներգրավված է մի ժապավեն ևս, ռեժիսորը ֆրանսիացի է ծագումով ուրեմն հայ, պարոն Գելիգյանը, որը ուրեմն մի խելագար ֆենտի պատմություն է, որի միջոցով այդ ամբողջ հայ ժողովրդի պատուհասած ողբերգությունը իր հետ է գալիս։ Ce film dénote une connaissance lucide de l'histoire, celle des Arméniens, et le tout entremêlé avec son histoire personnelle, son histoire familiale.
անցած տանթեականը չասեմ, բայց ողբերգական ճանապարհ անցնեմ եւ այդ ամենի հետ մեկտեղ կարմիր գծով անցնում է նաեւ ընտանեկան պատմության ուրեմն ողբերգություն։ Avec toute cette réflexion sur la double culture. Եվ անմասն չի մնացել նաև խոհական այդ մոտեցումը, վերլուծական այդ խոր մոտեցումը, որն առնչվում է կրկնակի մշակութային արժեքների ուրեմն դավանանքի։ Je suis vraiment très heureux que Robert et Lilian soient ces jours-ci à Erevan et en plus président du jury. Ես բնականաբար շատ եւ շատ ուրախ եմ, որ ոչ միայն այս օրերին իր մասնակցությամբ ուրեմն ներկա պիտի գտնվի կինոփառատոնին Ռոբերտ Գեդիկյանը, այլ նաև գլխավորելու է 12-րդ Ոսկե ծիրան կինոփառատոնի ջուրին։ Je suis aussi très heureux qu'il y ait une journée, voire 2 journées, les 13 et 14 juillet, qui sont consacrés à la France. 13 films récents français seront présentés. Ես նաև ուրեմն իմ բավարարվածությունը առայմ, որ կինոփառատոնի ծրագրում 2 օր, 1 օր, անգամ 2 օր, հուլիսի 13 եւ 14-ը նվիրված են լինելու ֆրանսիական կինոին եւ բնականաբար 13 ռոք ժապավեններ նախատեսված է ցուցադրման։ J'espère que beaucoup d'habitants d'Erevan, ou d'Arménie en général, ont la possibilité de venir voir ces films. Et il y en a 2 en particulier sur lesquels je voudrais attirer l'attention. 2 films de Stéphane Brisé. Ես շատ ուրախ եմ, որ մայրաքաղաքի, ոչ միայն մայրաքաղաքի հույս եմ հայտնի, որ նաև հանրապետության տարբեր ուրեմն բնակավայրերից մարդիկ հնարավորություն կունենան ուրեմն դիտել այդ ֆիլմերը, 2 մանավանդ ֆիլմ արժանի են մանավանդ պարոն Բրիզեի, ուրեմն ռեժիսոր Բրիզեի ուրեմն նկարահանած ֆիլմը։ L'un a fait beaucoup parler de lui en France, c'est La loi du marché. On en a parlé aussi puisqu'il a été primé à Cannes cette année. Մի ֆիլմի մասին բավականին մեծ է արձագանք այդ ֆիլմի մասին դեռևս այսօր խոսում են Ֆրանսիայում այն բոլորովին վերջերս կամի կինոփառատոնում ներկայացվեց վերտարությունը ֆիլմի շուկայական օրենք ու շուկայի օրենք avec l'acteur Vincent Lindon. Գլխավոր դերակատար ֆրանսիացի կինո դերասան Vincent Lindon. Et l'autre film un peu plus ancien, je ne suis pas là pour être aimé. Եվ երկրորդ մի ֆիլմ ֆրանսիական վերնագիրը ֆիլմի ես այստեղ չեմ կոչված չեմ սիրել։ Qui aussi est un film tout à fait intéressant. Մի փոքր ավելի վաղ շրջանում կայանած ֆիլմ, որը այդուհանդերձ բավականին հետաքրքիր ուրեմն կինոժապավեն է։ Et pourquoi je le cite, c'est parce que l'acteur principal est Patrick Chenet, qui se trouve aujourd'hui en Arménie. Ինչու այդ ֆիլմն էլ առանձնահատուկ ուրեմն ընդգծեցի, որովհետև ֆիլմի գլխավոր դերակատար Patrick Chenet այս օրերին Երևան qui tourne un film, c'est un secret pour personne, je le verrai cet après-midi dans la région d'Arménie. Գաղտնիք չեմ պահի, ընդամենը այսօր հետ կեսօրին արիթը կունենամ ռեժիսորի հետ, որը նկարահանումներ է իրականացնում, Արենիում ուրեմն կհանդիպեմ Շենին։ Voilà, et il sera à Erevan le 13 juillet. Եվ հուլիսի 13-ին ուրեմն ռեժիսորը կլինի Երևանում։ Alors, le sentiment d'avoir déjà beaucoup parlé. Il y a une autre thématique qui sera abordée et qui est importante pour nous, c'est la thématique du climat. Avec plusieurs courts-métrages, dont l'un est très beau d'ailleurs, de David Kremer. Sur les pêcheurs de la mer de Barents. Ուրեմն մի շարք ուրեմն կարճամետրաժ ֆիլմեր, որոնցից մեկը հենց կինոարտադրություններին նվիրված, որը ուրեմն հիմնականում շեշտադրում է Բարենցի նեղուցի ուրեմն այդ Vous voyez une dimension française importante. J'en suis ravi. Je vous en remercie et je souhaite beaucoup de succès à cette nouvelle édition
de la Bécoda. Siis 12-րդ ուրեմն միջազգային ոսկեծիրան կինոփառատոնի ֆրանսիական մասնակցությունը, այսքանով իշխում է արդեն բավականին ծանրակշիռ մասնակցությունը, ես ձեզ բոլորի կանանցեստիկին ուրեմն հաջողություններ եմ ցանկանում կապված կինոփառատոնի բարեհաջող Շատ շնորհակալ եմ, շատ մանրամասն ներկայացնելու համար ֆրանսիական ծրագիրը, ուղղակի մի փոքր ճշգրտում, որ փառատոնում ընդհանուր թվով 180-ի մոտ ֆիլմ է 50 քանի երկրից, չէ, ընդեղ ինչ-որ պարաժները, այո, 180 երկրից, այո, և ես իսկապես ես ծրագրերի, ես ֆիլմերի մեջ շատ կարևոր տեղն է գրավում ֆրանսիական նորագույն կինոն իր ամենապայծառ ներկայացուցիչներով, որոնք կժամանեն այստեղ Երևան և նորից եմ ուզում շեշտեմ, որ մեր գլխավոր ժյուրիի նախագահ Ռոբերտ Գեդիկյանն է և իր վերջի ֆիլմը, որը Կաննում պրեմիերա էր վերջերս մի ամիս առաջ, «Խենքի պատմությունը», որը նվիրված է ցեղասպանության թեմային, կլինի բացման, Ոսկեծիրանի բացման ֆիլմը շեշտելով և մեր թեմատիկ ֆոկուսը այս տարվա և շեշտելով նաև մեր համագործակցությունը Ֆրանսիայի հետ։ Ես սիրով խոսքը հիմա տրամադրում եմ Գերմանիայի դեսպանության ներկայացուցիչին, որի հետ, այսինքն դեսպանության հետ Գերմանիայի մենք ունենք երկարատև և շատ բազմատեսակ ուրեմն համագործակցություն։ Հիմա նաև մի հատ նորից կազմակերպչական հարց, պարոն դեսպանը պիտի մեկնի այդ նկարահանումների, այստեղ գիտեք ընթանում են Սերժ Ավետիքյանի նոր ֆիլմի նկարահանումները, Արենի գյուղում և պարոն դեսպանը գնում է հանդիպելու և Սերժ Ավետիքյանը, այն ռեժիսորը, ում մասին պարոն դեսպանը խոսում էր, դա Սերժ Ավետիքյանն է և իր գլխավոր դերակատար Պատրիկ Շենեն, որը հիմա գտնվում են Արենիում, Խաչիկ գյուղում, որտեղ ընթանում են նկարահանումները։ Մինչև փառատոնի սկիզբը իրենք կդրկվեն։ Հիմա եթե հարցեր ունեք պարոն դեսպանին, կարող եք մեկ հարց միայն տալ, եթե ոչ, մենք կարող ենք շնորհակալություն ասենք դեսպանին և իրեն ազատացնել Եթե հարցեր չկա, շատ շնորհակալ։ Չէ, դժվար թե տեսած լինի, որովհետև տեսել են երևի կանի մասնակիցները և մենք մենք։ Vous avez très bien répondu. La réponse est non. Mais la réponse dans quelques jours sera oui, parce que je compte bien le voir. Merci, monsieur l'ambassadeur.